Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը նախագահը սկսում է թազյա podcast President's Life Western Armenia։ Միհրնա Արամազդին լույսը փիլիսոփայական ընթերցում Արմենակ Աբրահամյան։ Արմենակ Աբրահամյանին կարևոր ուղերձը Քաջարան Սանշմոնտ քույր քաղաքների հանդիսավոր միջոցառմանը։ Արմենակ Աբրահամյանի թազյա ուղերձը պետական անվտանգության, ինքնապաշտպանության ու ազգային պատասխանատվության մասին։ Արևմտյան Հայաստան ազգային ժողովին 45-րդ նիստը քաղաքական թազյա շեշտադրումներով ու միջազգային նախաձեռնություններով Վանա Բերթը Ուրարտուի հզոր ժառանգությունը շարունակում են Արևմտյան Հայաստանը ներկայացուցիչի այցելությունն պատմամշակութային արժեք ունեցող թանգարանն ու հուշահամալիրն է Արարատ Ագագաթը ավելի աջերմակալ։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը սկսել է թազյա podcast President's Life Western Armenia։ Իննյականապետ ու անմիջական հարթակ նախագահ խոսալականը քաղաքական, պատմական, իրավական ու մշակութային կարևոր թեմաների մասին պատասխանելու է հետևորդների հարցերին ու երբեմն հրավիրելու է հյուրերի։ Առաջին թողարկումը եթերը իլել է դեկտեմբերի 11-ին Western Armenia TV-ին Facebook-յան էջում ու podcast-ը հասանելի է իլել նաև YouTube-ում ու այլ հարթակներում։ Հայոց դիցարանում Միհրնա Արամազդը ներկայացնում են երկու ուժեր՝ Միհրը մարդկային աշխարհում գործող կենդանի լույսը, պատասխանատվությունը, գիտակցությունը, Արամազդը տիեզերական առաջնային լույսը ու գոյության հիմքը։ Միհրը մարմնավորում է լույսի իրականացումը, իսկ Արամազդը յուրան աստվածային աղբյուրը։ Յուրանց միասնությունը ձևավորում է հայկական հոգևոր աշխարհի գլխավոր գաղափարը լույսը որպես աղբյուր ընթացքում մարդկային պարտք։ Քաջարանա ֆրանսիական Սեն-Շամոն քաղաքի քույրացման միջոցառման Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը շնորհակալություն հայտնել երկու անկյունների քաղաքապետերին ու ընդգծալ հայ-ֆրանսիական պատմական կապերի կարևորությունը։ Ինքը առանձնացրել Ասյունիքի ներկա դժվար իրավիճակը, շեշտել է միջազգային աջակցության անհրաժեշտությունը ու նշել ավեր Սան-Շմոնի նախաձեռնությունները արժեքավորում ոչ միայն համայնքների, այլև ամբողջ Հայաստանի հետի։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը իրեն հարցազրույցում ընդգծել ավեր հայ ժողովրդի անվտանգությունը, պետական պատասխանատվությունը առաջնային են։ Ինքը հիշեցրել ավեր 2004-ից Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի վերականգնում իրապատմական անհրաժեշտություն միջազգային հարթակներում հայ իրավունքները պաշտպանելի հետի։ Արմենակ Աբրահամյանը շեշտել ավեր հայ ժողովուրդը թազյա սպառնալիքների ռճիա կաղնած ու անվտանգությունը պիտի սկսվի լյուբոյ ընտանիքա։ Մեզ կարե չբավարար է միջոցների պաշարը, բայց օնին կամքո պայքար պիտի շարունակենք հանուն մեր ժողովրդի գոյության, ասել է Արմենակ Աբրահամյանը։ 2025 թվականի դեկտեմբերի 10-ին առցանց իլած Արևմտյան Հայաստան ազգային ժողովին 45-րդ նիստին վաղտը մասնակցան 19 պատգամավորներ։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը ներկայացրել ավերջին քաղաքական զարգացումները, ընդգծել Թուրքիայի գործողությունների վերաբերյալ ՄԱԿ-ին ուղարկված բողոք ու Արևմտյան Հայաստանի միջազգային իրավական հիմքերը։ Քննարկվել նաև Արևմտյան Հայաստանը որպես ՄԱԿ-ում ճանաչված բնիկ ժողովրդի կարգավիճակը, ինչը հնարավորություն է տամ գործել սեփական խորհրդարանով ու միջազգային ներկայացությունով։ Նախագահը նշել ավեր Հայաստանը մնում է խաղաղ քաղաքական ուղղույրա ու խորացնում է համագործակցությունը ՄԱԿ-ի հետ։ Հայտարարվել ավեր ազգային խորհրդի 21-ամյակի նիստը մեկնարկելու է դեկտեմբերի 17-ին։ Վանա Բերթը աշխարհի առավել հին բերթերից է կառուցված Ուրարտուի թագավորության կողմից մեր թվարկությունից 9-ից 7-րդ դարերում։ Ուրարտուի մայրաքաղաք Տուշպայի վերևում պիցրացող հսկայական քարե ամրությունը ավերը համարվում է այս տեսակի ամենամեծ կառույցների մեկը։ Ուրարտուի նաև Վանի թագավորության անունով հայտնի պետությունը ծաղկալա մեր թվարկությունից առաջ 9-ից 6-րդ դարերում հայկական լեռնաշխարհում Վանա լճի ավազանում։ Բերթը երկար դարեր շարունակ ելել է ռազմավարական կարևոր կենտրոն։ Ժամանակի ընթացքում անցկացալ մխլատերությունների վերահսկողության տակի միդիաների, աքեմենյանների, հայեր, հռոմեացիներ, սասանյաններ, բյուզանդիայի արաբների, սելջուկների, սեֆևիդների, ավշարիդների, օսմանների ու ռուսների։ Սորվանա Բերթը շարունակում ամնալ պատմական հայկական ժառանգության վառ խորհրդանիշը, հիշեցնելով տարածքի բազմահազարամյա անցյալն Ուրարտուի հզոր քաղաքակրթությունը։ Շարունակվում են Արևմտյան Հայաստանը ներկայացուցիչի այցերը տարբեր պատմամշակութային արժեքներ կրող թանգարաններ, հուշահամալիրներ ու հանդիպումներ ներկայացուցիչների հետ։ Էսդոնի Արևմտյան Հայաստանը ներկայացուցիչը Քեցալա Արամ Խաչատրյանի տուն թանգարանը շտեղ տնօրինի հետ միասին շրջայցակատարել թանգարանի սրահներ։ Թանգարանի տնօրինը Տիկին Արմինե Գրիգորյանը սիրով ներկայացրել տուն թանգարանում տեղի գտած հատկապես յուրանցից շատ մեծ արժեք ներկայացնող երաժշտական գործիքները իրեր վեր անմիջական առնչություն ունեցալ աշխարհահռչակ հայ մեծանուն մայեստրոյի հետ։ Յուրանցից շատերը իրել են մայեստրոյի անձնական իրեր ու շատ մեծ արժեք են յուրանցից ներկայացնում։ Թանգարանում տեղ գտած շատ ցուցանմուշներ պատմում են հանդիպումների մասին վեր ունեցալ մայեստրոն յուրան տարբեր շրջագայությունների վաղտը։ Ներկայիս Արևմտյան Հայաստանը Արարատ նահանգում գտնվող հայկական լեռնաշխարհի ամենապետ սյուր լեռը Արարատը Մասիսը ձիանուժեղ տեղումներից ու մառախուղից հետո ծածկվել է Ղաշենք ջերմակ շերտով։ Արևելյան Հայաստանի Հանրապետության սահմանան 32 կիլոմետր հեռավորության իրագտնվող Արարատա Մասիս Ճյունյավ ծածկվելը տեղացիներն կապում են Ձմռան Մոտալուտ Գալստյանի հետ, անվանել ավտա Ձմռան ավետաբեր։ Լեռան ստորոտը առավոտյան ժամերին պատվում է մառախուղի շերտով, ինչն էլ ձնապատ տեսարանների հետ միաձուլվելով ստեղծում է գեղատեսիլ պատկեր։ Ի դեպ,
Թորքերի հետի հաճախ Արարատը Մասիսը անվանում են տանիք։ Նշենք նաև վեր թորքերը փոխան Արարատ Մասիս լեռան անվանում ու իրենց քարտեզներում ու տեղագրերում նշում են որպես Աղարդաղ։ Արարատի մեծ Մասիս ու փոքր Մասիս գագաթների պիցրիոթունը կազմում է 5025 մետր ու 3025 մետր։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտ այսքանը պատրաստալ, սպասիբա ուշադրության հետ, ընկայցիկ։